Հայ ժողովրդի պատմական փառահեղեջերից մեկը Կիլիկիայի հպարտ հայոց թագավորությունը Բեյրութում ներկայացվեց Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի նախաձեռնությամբ։ Նպատակ է դրված եղել ստեղծել բարձր որակային չափանիշներին համապատասխանող կինոժապավեն, որը կհավակնի իր խոսքը ասել ժամանակակից պատմական համաշխարհային ֆիլմարտադրության ասպարեզում և ճանաչելի կդարձնի Հայաստանը որպես այս ոլորտում զարգացման մեծ ներուժ ունեցող երկիր։ Գաղափարը հղացանք, որ այս տեսակի գործ մգրնան գնել և ֆիլմը ընել, բայց քանի որ հսկայական մեծ գործունեություն է, մտածեցինք և որոշեցինք, որ գրնանք մուդրիլ գաղափարը, երեք էպիզոդներով, երեք ասենք հանգրվաններով ցույց տալ երեք թարերու հայկական պատմությունը։ Ֆիլմերը նկարագրում են Կիլիկիայի պատմությունը հիմնադրման օրվանից մինչև վերջին թագավոր Լևոն Լուսինյանի գահակալման ավարտը։ Ցուցադրությանը ներկա են Լիբանանի կառավարության անդամներ, ինչպես նաև բազմաթիվ լիբանանահայեր։ Հատկանշական է հատկապես Բաքմուտյան մեջ քիչ մորցված Կիլիկիո թագավորությունը Բաքմուտյան մագերեսի վրա բերել, ներգայացնել անոր զարգացումը և անգումը, և սակայն այն ժամանակաշրջանի մշակույթը մեր ունեցած թագավորության հզորությունը։ Ֆիլմ ակնարկների հայաստանյան պրեմիերան տեղի կունենա շուտով, ստեղծագործական թիմը ավելի հեռահար նպատակներ ունի՝ հասցնել այն միջազգային կինոշուկա։ Վաճի Գրիգորյան, Էպիկենտրոն։